իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով իդեալ համակարգի ցանկացած խալոցրահ։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, բարև ձեզ, ես Սիրանուշ Պապյանն եմ։ Խաղաղության պայմանագրի ստորագրման հարցում գուցե առաջիկայում լավ նորություններ լինեն։ Օրերս հայտարարել էր արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Այս հայտարարությունից հետո, սակայն Պաշտպանության նախարարությունը նորից հայտարարություն տարածեց, թե Ադրբեջանի զինուժը կրակել է Սյունիքի խնածախի ուղղությամբ ու դարձյալ բնակելի տանիք վնասել։ Վերջին շրջանում սա արդեն 6-րդ նման հաղորդագրությունն է, թեև արտաքին գործերի նախարարը լավ նորությունների ակնկալիք ունի, Բաքվից նորից հայտարարում են, թե սպասում են, որ Երևանը կատարի ստանձնած պարտավորությունները։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը ասել է, թե տրանսպորտային ապաշրջափակման հարցում Ադրբեջանի դիրքորոշումը հստակ է, Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև տրանսպորտային կոմունիկացիաները պետք է բացվեն։ Անդրադառնալով հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրին, Բայրամովը ասել է, թե Ադրբեջանը լեգիտիմ սպասումներ ունի Հայաստանից եւ կրկնել նախապայմանները։ Այդ սպասումները կապված են Հայաստանի սահմանադրության եւ Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները բացառելու, ինչպես նաեւ Մինսկի խմբի լուծարման հետ։ Եվ այս պահին առաջինի տաղավարում ինձ հետ է Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Գագիկ Մելքոնյանը։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես փաստորեն նախորդ շաբաթ մայիսի 9-ին Արարատ Միրզոյանը հայտարարեց լավատեսական կամ առաջիկայում լավ նորությունների մասին, մինչդեռ Բաքվից այդպիսի լավատեսության ոչ մի նշույլ չի գալիս, ընդհակառակը նորից նախապայմաններն են պնդում։ Դուք ունեք, շարունակում եք պնդել այդ լավատեսական նորությունները առաջիկայում ունենալու ենք, թե ոչ, եւ որն է այդ լավատեսական նորությունը, օրինակ խաղաղության պայմանագրի ստորագրումը, համեցեք։ Արարատ Միրզոյանը մեր գործնախարարն է եւ ինքը ավելի տեղյակ է այդ բոլոր հանդիպումներից, բոլոր բանակցություններից, ինքը ավելի տեղյակ է, քան մենք ենք այդքան տեղյակ, բայց բոլոր դեպքերում միշտ մենք ասել ենք, որ Ադրբեջանի հետ այդքան հեշտ չի խաղաղության մասին խոսել, որովհետեւ իրենք 30 տարուց ավել իրանք միշտ եղել է, չէ՞, պահեր, որ էլի խաղաղության հետ կապնված, հրադադարի հետ կապնված համաձայնագրեր ենք ունեցել, բայց բոլոր ժամանակներում իրենք խախտել են այդ մեր պայմանավորվածությունները, էլի նորից խախտելու են, էլի նորից կխախտեն, որովհետև իրենք այդ մարդիկ են։ Չմտածենք այնց, որ խաղաղության պայմանագրի ստորագրեցինք, ադրբեջանցիները կարող էլ չկրակեն։ Իրենք Էդ է իրանց մոտ, իրենց արյան հետ է գալիս, էդ կարելի է ասել, այդ կրակելու ու, ասենք, խաղաղություն չցանկանալու խնդիրը։ Բայց բոլոր դեպքերում մենք պատրաստ ենք խաղաղության եւ բոլոր գործողությունները կատարելու ենք, որպեսզի գնանք խաղաղության։ Տեսեք, պարոն Մելքոնյան, դուք ասում եք, որ Ադրբեջանը նույնիսկ պայմանագրից հետո է ստորագրելու, բայց նույն վարչապետը նույն ազգային ժողովի ամբիոնից մի քանի անգամ կրկնեց, որ պատերազմ չի լինելու, մոռացեք, պատերազմ չի լինելու նաև մայիսի 9-ի ելույթում էր հայտարարում, ինչպես հասկանանք սա։ Մենք գնում ենք ամեն ինչի, որպեսզի խաղաղություն լինի։ Ամենաշատ մեր ժողովրդին, մեր երկրին է պետք է խաղաղությունը։ Ադրբեջանը իրեն արդեն դրել է, այսինքն չգիտես ինչի տեղ, որ մի հատ հաղթանակ է տարել եւ իրեն ինքը մտածում է, որ կարող է ինքը ամեն ինչ թելադրել, բայց այդպես չի։ Ամբողջ աշխարհը տեսնում է, թե ինչ է կատարվում։ Նույնիսկ եթե դուք ասում եք, որ Ադրբեջան, ոչ թե դուք եք ասում, Ադրբեջանը իր պահվածքը, ասենք Հայաստանի հանդեպ, մենակ մեր հանդեպ չի, որ այդ պահվածքը կա։ Վերցնենք օրինակ Ռուսաստանը իր դաշնակիցն է, իր ամենամոտիկ հարազատներից մեկն է այդ երկրի, ինքը նորից Ռուսաստանին էլ նման, ասենք, վիճակների մեջ է դնում։
ասենք խոսքին վերցնենք մայիսի 9-ին Ալիևիչ գնալ Մոսկվա, հետո ռուսկի դամ փակել է, ռուսական ասենք կանալներ փակել է, այս ամեն ինչը սխալ է անում Ադրբեջանը, պարոն Մելքոնյան, շատերն ասում են մենք էլ պիտի չմասնակցեինք մայիսի 9-ին, մենք էլ պիտի Մոսկվայի տունը Երևանում փակենք, այսպիսի տեսակետների պակաս չկար, դուք էլ գիտեք։ Ուրեմն ճիշտ եք ասում, բայց ուզում եմ ասել, որ Ադրբեջանը նաև Ռուսաստանի հետ է այդ նույն, ասենք, խաղերը խաղում, ինչ որ ասենք մեր հետ է խաղում, նույնը Ռուսաստանի հետ է խաղում, Ռուսաստանը իհարկե իրեն հանդուրժում է, ամեն ինչ հանդուրժել է, բայց ասենք մեր հետ կապնված մենք էլ մեր խնդիրներ ունենք, մենք էլ մեր քաղաքականությունն ենք տանում։ Մեր քաղաքականություն տանելը որն է, ազգային ժողովի նախագահը մայիսի 9-ից առաջ լրագրողներին ճեպազրույց է տալիս ու հայտարարում է, որ Հայաստանի դեմ վարվում է հիբրիդային պատերազմ։ Այդ հիբրիդային պատերազմը վարում է Ռուսաստանի Դաշնությունը։ Հիմա երբ արձանագրում ենք, որ կոնկրետ այդ երկիրը մեր դեմ հիբրիդային պատերազմ է վարում, առանցքային բառը հիբրիդային է, չէ, պարոն Մելքոնյան, իրականում պատերազմն է, իսկ այդ պատերազմը վարում են թշնամիները սովորաբար, ոչ թե, այսպես ասած, դաշնակիցները կամ բարեկամ երկրները։ Այս առումով ձեր գնահատականն եմ ուզում, ամենաբարձր մակարդակով հայտարարում ենք, որ հիբրիդային պատերազմը Ռուսաստանը վարում, բայց մասնակցում ենք ուրեմն տոնակատարություններին մայիսի 9-ի հետո։ Չէ, մի րոպե, եթե հիբրիդային պատերազմ ասվել է, որ հիբրիդային պատերազմ է մղում, այո։ Դա մենք տեսնում ենք, չէ՞ բոլորս, որ իրոք այդպես է։ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ Ռուսաստանը իր բոլոր լրատվամիջոցներով, իր քաղաքական գործիչներով, բոլորով Հայաստանին մեղադրում են դավաճանության մեջ, Հայաստանին մեղադրում են, որ Հայաստանը գնում է Եվրոպա, վերջ, ամեն ինչի մեջ մեղադրում են մեզ։ Այն դեպքում, որ երբ որ միջև 20 թվականը, միջև 2020 թվականը, մենք բոլորս հավատում էինք Ռուսաստանին, կարելի ասել Հայաստանի մոտավորապես 80%-ը հավատում էր Ռուսաստանին, եւ մեր անվտանգության երաշխավորը համարվում էր այդ ժամանակ Ռուսաստանը։ Եվ բոլորս էլ հավատում էինք, ու ասենք մենք ուրիշ ձև էինք ընդունում ռուսներին։ Ռուսներին ընդունում ենք որպես մեզ բարեկամ պետություն, մեր անվտանգություն ապահով պետություն, միջև 20 թվականը մեր ամբողջ տնտեսությունը համարյա նվեր տվեցինք Ռուսաստանին։ Նվեր տվեցինք, որպեսզի մեր անվտանգությունը մենք կարողանանք ապահովենք։ Բայց տեսակ ինչ է, ոչ այդ անվտանգությունն ապահովեց 20 թվականին սկսավ արդեն պատերազմը Ղարաբաղի դեմ, երբ որ մենք խոսում ենք, ասում ենք մեզ օգնեք ինչ որ խնդիրներ թեկուզ ասենք օդը փակելու համար հակաօդային պաշտպանության միջոցներ տրամադրեք, իրանք ասում էին այ եթե Հայաստանի վրա արձակվի, այն ժամանակ մենք ամեն ինչով կօգնենք, զորքով էլ կօգնենք ամեն ինչով։ Հետո հարձակվեցին Հայաստանի վրա եւ էլի քար լռություն։ Ոչ մի գնահատական։ Մենք էլ մեր ժողովրդին սկսեցինք հանգստացնել, որ դա Հայաստանի Հանրապետության վրա չի արձակվել։ Դա արձակվել է Արցախի վրա։ Իսկ երբ որ եկավ պահը, երբ որ արդեն արձակվեցին Հայաստանի Հանրապետության վրա, այդտեղ ռուսները Հայաստանի սահմանները չճանաչեցին, ասին մենք չգիտենք ջերմուկը դա Հայաստանի տարածք է, թե Ադրբեջանի տարածք է, ու իրենք այդ մոռացան մեր սահմանները եւ ասեցին, որ Ադրբեջանի կատարած գործողությունները նորմալ են։ Պարոն Մելքոնյան, ճիշտ էր գնալը, թե ոչ, էլի եմ սա ուզում, տեսեք, մեզ ասում են, այ համատեղ անցյալ ունենք Ռուսաստանի հետ, այս երկու երկրները, բայց նույն կերպ մենք համատեղ անցյալ ունենք Թուրքիայի հետ, Իրանի հետ, հիմա ինչ, Բյուզանդիայի հետ, ինչ է կարծում, այդ համատեղ անցյալը վկայակոչելը եւ մասնակցելը մայիսի 9-ի միջոցառումներին արդարացված էր, ճիշտ էր, թե ոչ, եւ առհասարակ այդ մասնակցությունը ինչ տվեց, թե չտվեց, մենք տեսել ենք կադրեր եւ շատերն էին ասում, որ պատահական չէ, օրինակ նույն այսպես Նիկոլ Փաշինյանին Լուկաշենկոյի կողքը նստեցնելը, այդ դուք ինչ տպավորություն ստացաք։ Ուրեմն նախ առաջինն ասեմ գնալ-չգնալու հարցը, չէ՞ որ մենք այդ հայրենական պատերազմին մասնակցել ենք նաեւ մենք։
600,000 հայ մասնակցել այդ պատերազմին։ Եվ ունեցել ենք 300,000 զոհ։ Պատկերացրեք 300,000 զոհ։ Երբ որ ամբողջ Արցախյան այս պատերազմների ժամանակ մենք տվել ենք մոտավորապես 10,000 զոհ, ամբողջ Արցախյան պատերազմների ժամանակ։ Եվ հայրենական մեծ պատերազմի ժամանակ տվել ենք 300,000 զոհ։ Չէ՞ որ նաև այդ լուման եղել է հայ ժողովրդի լուման, այդ հաղթանակը, որ մենք տարել ենք։ Դրա համար, ասենք, չմասնակցելը, այդ շքերթին չմասնակցելը ինչ որտեղ սխալ էր, եւ եթե չմասնակցեինք, ինչ որ արդեն սլակներ կուղղվեր նորից մեր վրա, սլակներ կուղղվեր։ Ինչ սլակներ։ Բացասական, սպառնալիքներով լի։ Սպառնալիքներ միջև այսօր էլ կա, սպառնալիքներն է չէ։ Անընդհատ մենք սպառնալիքների տակ ենք։ Չէ՞ որ Հայաստանը եղել է Ռուսաստանի գաղութը, այդ որ ասում են Դաշնակից երկիր, բան, սովետական միության ժամանակ մենք եղել ենք գաղութ։ Միջև սովետական միությունը մենք եղել ենք Ռուսաստանի գաղութը։ Իմի Ռուսաստանը չի ուզում իր գաղութը ինչ որ ազատություն ստանա եւ գնա ինչ որ այլ ճանապարհով։ Դրա համար իրենք ամեն ինչ անում են, նույնիսկ մեր դեմ են անում, որպեսզի չկայանա այդ Հայաստանի հեռացումը Ռուսաստանից։ Իրանք ամեն ինչ անելու են ու կանեն։ 26 թվականին նաև պարոն Մելքոնյան ամեն ինչ անելու է Ռուսաստանի Դաշնությունը այստեղ ցնցումներ հրահրելու, այդպես է կարծում։ Այո, իրանք արդեն սկսել են։ Եթե դու չեք նկատել, ասեմ, Գյումրիի ընտրությունները դա ռուսական սցենար էր, որ իրենք կազմակերպեցին մեր նախկին ղեկավարների գլխավորությամբ, իհարկե նախկին ղեկավարները երբեք չեն գա իշխանության, բայց իրենց դրածոները, ոնց որ ասենք Վարդանիկն եկավ Գյումրիում իշխանության եւ նորից 26 թվականի ընտրություններին էլ իրենք հույսով են, քանի որ իրենք այս վերջերում աշխուժացան եւ իրանք հույսով են, որ անպայման հաղթանակ են տանելու, այս իշխանություններին հեռացնելու են, իրենց նպատակը մի մասի նպատակը հեռացնելն է իշխանություններին, մի մասի նպատակն էլ իշխանության տիրանալն է։ Հիմա այս սցենարը Գյումրիում տեղի ունեցավ փայլուն եւ մի սցենարը պետք է տեղափոխվի 26 թվականի ընտրությունները։ Ու ռուսները թե փող են դնելու, թե ուժեր են այստեղ ուղարկելու, ամեն ինչ անելու են, որպեսզի իրենք շատ գումար կներդրվի։ Գաղութը բաց չթողեն իրենց ձեռքից։ Լավ, պարոն Մելքոնյան, տեսեք, շատ պարզ տեսքով, տեքստով դուք ասում եք, թե Ռուսաստանի Դաշնությունը ինչ վտանգներ է ներկայացնում եւ փաստորեն ձեր խոսքից հասկացա, որ հարկադրված է Նիկոլ Փաշինյանը մեկնել Ռուսաստանի Դաշնություն այս մայիսի 9-ի տոնակատարություններին մասնակցելու։ Չէ, սկզբից ասեցի, որ չէ, բանա, ինքը գնացել է, որովհետև մեր ժողովուրդը զոհեր ենք ունեցել, ախտանակներ ենք ունեցել, Բերլինում մեր քոչարին ենք բարել, այս մոռանալու բան չի։ Իսկ դրա համար նաև գնալը արգանգի տուր կա մեր բոլոր զոհվածներին, մեր բոլոր վիրավորներին, մեր բոլոր մասնակիցներին։ Տեսեք, պարոն Մելքոնյան, հիմա 26 թվականին, երբ արդեն հստակ գիտեք, թե Գյումրիի սցենարը նաև համապետական ընտրություններին է այսպես գործի դրվելու, շատ մեծ գումարներ են ներդրվելու, ինչ է որոշել անել իշխանությունը, ինչ քայլեր է ձեռնարկելու, ընդհանրապես ինչպես պիտի պայքարել հիբրիդային պատերազմի, այս տեղեկատվական պատերազմի դեմ, միայն հայտարարություններ անելը բավարար չէ, պետք է նաև գործիքակազմ մեթոդներ ունենաք այս ամենը հաղթահարելու, եթե հստակ է այդ ամենը, ապա ինչպես եք, այսպես ասած, դրա դեմն առնելու։ Ուրեմն բոլորն արդեն հասկացել են, չէ՞, Գյումրիի տարբերակը, նաև գերազանց դա հասկացել է իշխանությունը եւ իշխանությունը իր քայլերն անելու է անպայման, որը գաղտնիք է, չի կարելի բացահայտ ասել, թե ինչ պետք է անենք, հասկացա։ Դրա համար ամեն ինչը պետք է գաղտնի ձևով արվի։
Գախնի ամեն դեպքում ունեք ծրագիր։ Իհարկե։ Պարոն Մելքոնյան, իսկ եթե արդեն մոտավորապես պատկերացնում եք, թե ինչ ուժեր են մասնակցելու, ինչպիսի ընտրապայքար է լինելու, որտեղ եք տեսնում քաղաքացիական պայմանագրին, որովհետև արդեն ասում են այլևս մեկանձնյա չի լինելու, պիտի կոալիցիաներ, դաշինքներ ձևավորվեն, ինչ եք մտածում այս առումով։ Դա իմի ընտրությունները տեղի ունեցան, ընտրություններից հետո արդեն պարզվի, թե որ ուժերն են մասնակցելու ընտրության, որ ուժերն են հաղթելու, շեմը անցնելու եւ այդ ժամանակ արդեն եթե 50+1 չեղավ, ուրեմն դաշինք պետք է կնքվի մի երրորդ ուժի հետ։ Պարոն Մելքոնյան, տեսեք, հետաքրքիր է ինչ է կատարվում դատաիրավական համակարգում, մենք տեսնում ենք, որ կա լրջագույն այսպես սպասում իշխանությունից, որը չի արդարացվել։ Խոստացել եք, որ այսպես պետությունից գողացվածը պետությանն է վերադարձվելու, բայց մենք ինչ ունենք, հա? Մենք տեսնում ենք այսօր դատախազը ազգային ժողովի ամբիոնից Քոչարյաններին պատկանող ապօրինի ծագում ունեցող գույքի գործով գլխավոր դատախազի մանրամասներն ենք լսում, մասնավորապես պահանջում են բռնագանձել 22 անշարժ գույք, 2 գույքի գնման իրավունք, ավելի քան $3 միլիոն, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր եւ անծայրածիր էին այս թվարկումները, այսպես եւ այլն, հա, որ ներկայացրեց դատախազը։ Ինչու ունենք այս պատկերը եւ ինչու մինչեւ հիմա չունենք պետությանը վերադարձված գումար։ Նրանց կողմից։ Ուրեմն սկզբնական շրջանում, երբ որ հեղափոխությունն եղավ, մտածում էին, որ հեսա կանչեցին, բերեցին այս բոլոր գումարները, այսպես ոնց որ ռեկետ անեն այդ մարդկանցից, ով որ այդ գումարները տարել է։ Փաստորեն այդպես չէր կարգել։ Պետք է, եթե մենք ժողովրդավարական երկիր ենք, ուրեմն պետք է օրենքով արվի այդ ամեն ինչը։ Եվ օրենքն էլ սկսեց ցկցկել, այդ ամեն ինչը ցկցկվա, միջև այսօրվա դատախազը, որ հրապարակեց, դա արդեն դատարան մտածն է։ Այդքան մտածած դատարան արդեն դատական կարգով այդ ամեն ինչը պետք է հետ գա։ Իսկ այն որ չի մտել դատարանելը, այն էլ մի ուրիշ անգամ արդեն բան կանեն։ Կորոշեն թե այդ մնացածը երբ մտնելու դատարան, որպեսզի դատական կարգով այդ ամեն ինչը բռնագանձեն։ Սա դատարան մտածն է։ Որ օրենքով, օրինական ձևով, սահմանադրորեն ամեն ինչը մենք տեսնելու ենք իսկապես այսպիսից բանը ցնցում առաջացնող ապօրինի գույքի վերադարձ պետությանը, պարոն Մելքոնյան, ըստ էության հնարավոր է նաև 26 թվականը սարերի ետևում չի եւ պետք է նաև հասարակության այսպես ասած թվեր ցույց տալ, ներկայացնել։ Ինչ կհաջողի ձեզ այս առումով։ Ուրեմն նայեք, որ ասում եք կտենանք թե չենք տենա, մենք ասենք գնում ենք մարզեր, հանդիպում ենք ունենում ժողովրդի հետ ու ժողովրդի դժգոհությունը հիմնականում էդ է, որ ինչեն իրենք ձերբակալված չեն, ինչու այդ գույքը այդ վերադարձած չի, ամբողջ ժողովուրդը, որ ասենք վարչապետին դեմ է խոսում, հիմնական խնդիրը էդ է, թե ինչու չեն նստած, չեն բռնագանձվել այդ տարած փողերը, որ ասում եք այսքան փող են տարած, այսքան միլիարդներ, ինչու միջև օրս բռնագանձված չեն, ու այդ մարդիկ ինչու միջև հիմի ազատության մեջ են։ Դրա համար արդեն ես կարծում եմ, որ արդեն մտնում է դատական համակարգ, դատարանով արդեն պետք է այդ ամեն ինչը բռնագանձվի։ Կտեսնենք դա։ Դա ես կարծում եմ, որ տեսնենք։ Պարոն Մելքոնյան, իսկ ինչ եք մտածում նրանց ակտիվացման մասին, Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի մասին է խոսքը, ընդհանուր մինչև Ռոբերտ Քոչարյանը ընդդիմադիրների հնարավոր համախմբում է այսպես տեսնում առաջիկա 26 թվականի ընտրություններին։ Եվ ինչու են նրանք մասնակցում այս ընտրություններին, դարձյալ մեղադրում են իշխանության, այ ասում են, եթե 18 թվականին ճիշտ պատասխանատվության ենթարկված լինեին շատերը, մենք այս պատկերը չէինք ունենա ոչ Գյումրիում, ոչ համապետական ընտրություններին, այսպես ասած մտահոգություններ ու վախեր չէին լինի։
Դա հիմնականում այս աշխուժացումը տեղի ունեցավ Գյումրիից հետո։ Երբ որ այդ օպերացիան Գյումրիում անցկացրեցին, իրանց մարդիկ նշանակեցին, իրանց դեմքով չէր այդ մարդիկ էին, որոնք ասենք Գյումրիում ունեին հարգանք, պատիվ, ասենք ժողովրդի հետ նորմալ հարաբերությունների մեջ էին եւ նրանց ներգրավեցին ու այդ մարդիկ այդ անձինք արդեն ցայներ տարան եւ վերջի պահին իրենք արդեն դեմքները բացեցին իրենց եւ միացան եւ հաղթեցին միասնական։ Պատկերացնում եք երբևէ կարելի էր պատկերացնել նման սցենար կյանքի կոչել։ Ով էր մեղավոր, պարոն Մելիքոնյան։ Մեղավոր չէ, ասա ով էր, բայց չէ որ մի րոպե, էսենց էլ մի հատ բան հարց կա։ Քաղաքական պայմանագիրը անցած ընտրություններին 7000 ցայներ տարե, բայց այս ընտրություններին տարավ 17000։ Բայց այսքան տեխնացու այն ժամանակ չկար, պարոն Մելիքոնյան, դա էլ ընդունեք, նույն այս տեխնացուները խոցելի ներկայով եւ անցյալով չկային այն ժամանակ ներկայացված։ Չէ, հիմի արդեն իրենք սցենարը արդեն գտել են, որ ուրիշի դեմքերով պետք է իրանք խաղան, եւ ուրիշի դեմքերով իրենք բան արեցին, հաղթեցին։ Հիմի իրանց ամբողջ հույսը նաև ասենք բանն է 26 թվականի ընտրություններն են։ Դրա համար իրենք աշխուժացել են հիմի արդեն մարտիկ են ճարում։ Տես Սերժ Սարգսյան ասում է տվեք ձեր տեխնազոյի անունը, մենք իրենց սատար ենք կանգնելու։ Այսինքն տեխնացուներ են հիմի իրանք դնում, տեխնացուներ են ման գալիս, որ այն տեխնացուները տնեն, որ կարողանան իրանք անցնեն այդ շեմը։ Հիմի այդ խնդիրն է դու դրա համար իրանք ակտիվացել են։ Թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը ակտիվացել են, որովհետև իրենք իշխանություն է պետք։ Այս ձեր դատախազի թվարկածը, որպեսզի իրանք հետ չտան, իրանք իշխանություն է պետք, որ այդ իշխանությունը պահեն։ Ու հիմի նայտես Ղարաբաղցիները, որ Ղարաբաղը դատարկվեց եկավ այստեղ։ Էս էլ չէ իրենց համար պլյուս։ Այսքան իրենց են աջակցելու վստահաբար Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, պարոն Մելիքոնյան։ Պարտադիր։ Իշխանության մեջ չունեն աջակցություն, այսինքն արցախցիները ձեզ չեն աջակցելու ոչ մի կերպ։ Հիմնական մասը աջակցելու են Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին։ Այդ բանը մի մոռացեք։ Երբ որ 44 օրյա պատերազմը դեռ չէր ավարտվել, Արցախը դատարկեցին, բերեցին ուղիղ օպերայի հրապարակ, որպեսզի մարդաշատ լիներ այդ միտինգները։ Եթե մոռացել եք, ես հիշեցնեմ ձեզ այդ պահերը։ Հիմի Ղարաբաղն էլ հանձնեցին, որպեսզի այստեղ մասան շատ լինի, չէ՞ որ Ղարաբաղը Ռուսաստանը Ղարաբաղի անվտանգության երաշխավորն էր։ Ռուսաստանը կորցնում է Հայաստանին, դրա համար ամեն ինչ անելու, ասում եմ, ամեն ինչ անելու է, ու արես, չէ, Ղարաբաղը դատարկեց բերեց այստեղ, որպեսզի այդ մասայով կարողանար պահել Հայաստանում իշխանություն կարողանար պահել, բայց չստացվեց։ Հիմի չի ավարտվել իրանց այդ երազանքը, իրանց նպատակը չի ավարտվել, դեռ շարունակվում է։ 26 թվականին ամեն ինչ անելու է նրանց իշխանության բերելու, պարոն Մելիքոնյան։ Այո, 26 թվականին Ռուսաստանը անելու ամեն ինչ, որպեսզի Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը կան իշխանության, բայց ուրիշի դեմքերով։ Իրենց դեմքով շանս չունեն, իրենց դեմքով շանս չկա, մեր ժողովուրդը։ Բայց այս կարճ ժամանակահատվածում ինչ դեպքեր պիտի լինեն, որոնք հասարակության մոտ, այսպես ասած, որոշակի վստահություն կարող են ձեռք բերել։ Չէ, իրանք ոնց որ Գյումրիում մարդկանց դրեցին, որոնք այդ մարդիկ շատից քչից բան ունեին, հեղինակություն ունեն, նույն այստեղից մարդիկ կլինեն, որոնք այդ դերը խաղան, էլի, այդ դերը կտանեն։ Իսկ ինչ վերաբերում է, որ ասում են այնտեղ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը իրար թշնամի են, բան են, այդտենց բան չկա։ Կարծում եք կոնֆլիկտ չկա նրանց հակասություններ։ Չկա, ուղղակի իրանք իրանց թիմերին ինչ հրահանգում են, այդ թիմերը կատարում են այդ հրահանգները։
Տեսեք, մենք լսեցինք նաև ընդդիմադիր պատգամավորներից Արծվիկ Մինասյանին, որը ասում էի Ապոլինի գույքը վերադարձվելու է ժողովրդին։ Ժողովուրդը դրանից քոր կոպեկ ստացել է, թե ոչ։ Ձեզ են ասում։ Այսինքն դու մտածում եք, որ այդ գումարները, որ բերել ենք, այդ գումարները պետք է բերեն բարելանեն ժողովրդին, ամեն մեկին բերեն ասեն 5000, 10000 դրամը, արքու 10000 դրամը կամ 100000 դրամը։ Դա կարծես է պետական բյուջե, որը վերածում է, ասենք, իմի կարկտարված, ասենք, հատվածներ կա, ցրտարված հատվածներ կա, այդ գումարները գնալու է դրան, գնալու է մանկապարտեզների շինարարության, գնում է պետական բյուջե է գնում այդ, փողը ծախսում է պետությունը։ Թոշավաղ միսօր թոշակների վրա կազդի, կբարձրանան թոշակները, ասենք, ենես չի, որ պետք է բերեն, ասեն, Պողոս քեզի 50000 դրամ, Պետրոս քեզի այսքան, էսի գիտեք են այդ վերած գումարներն է տալիս ենք ձեզ։ Պարոն Մելքոնյան, ըստ էության հասարակությունը ձեզնից արդարության, արդարադատության պահանջ ունի եւ ոչ թե օրինակ նույն երբ պարոն Փաշինյանը բողոքում է, թե այսքան դպրոց, մանկապարտեզ, ճամփա են սարքել, բայց մարդիկ շարունակ պնդում են, թե օրինակ Ռոբերտ Քոչարյանը եւ մյուսները ինչու նստած չեն։ Պատասխանը չեք ստանում, որ հասարակությունը նաև արդարության եւ արդարադատություն է ուզում տեսնել։ Հենց այդ արդարադատություն ուզելն է, որ բանը իշխանություններին ինչ որտեղ փնովում է ժողովուրդը, որ չեն կատարել իրենց խոստված գործողությունները չեն կատարել, ասենք։ Չի կատարվել։ Այս կարճ ժամանակում ինչ եք հասցնելու մինչև 26 թվական։ Ինչ պարտադիր է, որ բոլորին կալանավորին։ Հիմա ասենք ես բռնագանձումները, որ կատարվում է, մենակ այդ Ռոբերտ Քոչարյանի մասով չի, բոլորի մասով է, որ ասենք այդ գործողությունները պետք է կատարվեն։ Պարտադիր չի, որ նրանք, որոնք թալանել են, անազատության մեջ լինեն, պարոն Մելքոնյան, ասում եք պարտադիր է, հանցագործներ են, դրանց հետ պետք է կալանավորվեն։ Առաջիկայում այսպիսի փաստերի ականատես կլինենք։ Ինչ թվում է։ Ինչ են խոսում ներիշխանական դաշտում։ Գաղտնիք է։ Շնորհակալ եմ, պարոն Մելքոնյան։ Ես եմ շնորհակալ։ Առաջինի տաղավարում զրուցում է Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Գագիկ Մելքոնյանի հետ։ Կհանդիպենք։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, բարև ձեզ, ես Սիրանույշ Պապյանն եմ, հյուրս քանդակագործ Վիգեն Ավետիսն է։ Բարև ձեզ, պարոն Ավետիս, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, նոր եք վերադարձել հայրենիք, ու այս անգամ առանց մրցանակների չեք վերադարձել, խնդրեմ, ներկայացրեք։ Շատ հաճելի էր, որ ինձ դիմեցին, որ ներկայացնեն խաղաղության հետք, այսպես է կոչվում, պարգևատրմանս եւ ստացա ապրիլի 15-ին խաղաղության մրցանակը։ Շատ հաճելի էր։ Պարտավորեցնող։ Դե այդ ամբողջ կյանքում եմ ես պարտավորված, որտեղ իմ գործը հենց խաղաղությանն է նվիրված։ Հայաստանն էլ է ձգտում խաղաղության, պարոն Ավետիս, բայց դեռևս չի ստացվում Ադրբեջանի հետ հասնել այդ պայմանագրի կյանքի կոչմանը, որը հենց այդպես էլ կոչվում է խաղաղության պայմանագիր, թեև արտաքին գործերի նախարարն է լավատես, բայց Բաքվից այդպիսի լավատեսական այսպես նոտաներ չեն գալիս։ Հնարավոր համարում եք դրա կյանքի կոչումը առհասարակ։ Հնարավոր համարում եմ, բայց որպեսզի դե խաղաղությունը ինչ է, որ հաշվի պետք է նստել մի կողմի հետ, որը որ քո հակառակորդն է։ Դժվար process է, դժվար ընթացք է եւ շատ աշխատանք է պահանջում, բայց ես տեսնում եմ, որ հրաշալի աշխատում է մեր եւ արտգործնախարարությունը եւ նախարարությունները այդ ուղղությամբ հրաշալի գործ են անում։ 24 ժամ աշխատում են, ես ոնց որ տեսնում եմ։ Դե մեկ-մեկ սխալներ են անում, օրինակ Մոսկվա գնալը հեչ պետք չէր, բայց այդ իրանց հաշվարկներն են։ Կարծում եմ Փաշինյանը հաշվարկներ արել է այդ քայլին գնալուց, որ գնաց Մոսկվա եւ շատ վատ ընդունելությունը տեսանք, բոլորի դեմքերի արտահայտությունը։ Մի խոսքով ինչու էր պետք գնալը, ինչու էր պետք գնալը։ Դե ես չգիտեմ։ Վտանգներն էին չեզոքացվում։ Դրանք հաշվարկներ են, այո։ Այս պահին Ռուսաստանը շատ վտանգավոր է
վտանգավոր է բոլորի համար, ամբողջ Եվրոպայի աշխարհի համար վտանգ է ներկայացնում։ Եվ որպեսզի խաղաղություն, դե գիտեք, ամեն օր կարող է պատերազմ սկսվի Հայաստանում, այս պետք է հասկանանք։ Այս էքստրեմալ վիճակ է Հայաստանում։ Եվ պետք է շատ զգույշ լինել։ Շատերն, հա, ես էլ եմ ուզում, որ հենց վաղը Եվրոպայի մեջ մտնենք, բայց դա այդքան պարզ երևույթ չի, հաշվի առնելով Մոսկվայի ագրեսիվ եւ դավաճանական մոտեցումը մեզ։ Դա երկարատև տարիների աշխատանք է պահանջում, որտեղ մենք կարևոր քայլ արեցինք ազգային ժողովով։ Հա, բայց մինչև Պուտինը մանա։ Ուսանք շուտով կմանա։ Այսինքն մենք այս էքստրեմալ իրավիճակում ենք լինելու մինչև Պուտինի մահը, պարոն Ավետիս։ Այո։ Ամբողջ աշխարհն է էքստրեմալ վիճակում, հիմա չեք տեսնում եք ինչա կատարվում Ուկրաինայում։ Եվ ամբողջ Եվրոպան այսօր ոտքի է կանգնած, զինվում է Ռուսաստանի դեմ, իսկ մենք այդքան զենք չունենք, որպեսզի անենք այն ինչ որ պետք է անենք։ Այսօր աշխարհում շատ քիչ պետություններ կան, որոնք որոշում են ինչ պիտի անեն առանց հաշվի նստելու մյուսների հետ։ Պատահական էր Նիկոլ Փաշինյանին Լուկաշենկոյի կողքը նստեցնել, այ դուք ասացիք վատ ընդունեցին Մոսկվայում Փաշինյանին։ Դե կարծում եմ պատահական չէր, որովհետև Լուկաշենկոն շատ անկիրթ է եւ իրան թույլ է տալիս որոշ արտահայտություններ, որոնք օրինակ Պուտինը թույլ չէր տա իրան։ Հետևաբար կարող է նույնիսկ պրովոկացիա էլ աներ մեր վարչապետին։ Հնարավոր է, շատ հնարավոր է։ Ես դեմքի արտահայտություններից տեսա, որ բոլորովին բարեկամական չէր։ Տեսեք, շատերը քննադատեցին, որ այդ այցը պիտի առհասարակ տեղի չունենար եւ հիշատակեցին այն, որ մի քանի օր առաջ հենց այդ այցից ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարում էր, որ Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ է վարում եւ այդ պատերազմը վարում է Ռուսաստանի Դաշնությունը։ Մենք ըստ էության հայտարարում ենք, որ սա բարեկամ երկիր չէ, դաշնակից երկիր չէ, պատերազմ հայտարարում է թշնամին իրականում, բայց փաստորեն երբ որ պետք է մեկնում ենք Մոսկվա։ Գիտեք, քաղաքականության մեջ հաճելի եւ տհաճ պահեր չեն լինում։ Այնտեղ կան հաշվարկներ, հարկավոր է թե հարկավոր չի։ Իհարկե, ես օրինակ, եթե ես լինեի, ես չէի գնա, բայց քաղաքական գործիչները ոչ միայն գնում են, այլ ձեռք են սեղմում հենց իրենց թշնամիների հետ։ Հենց սա է քաղաքականությունը, ձեռք սեղմել ոչ միայն բարեկամներ, ես օրինակ ձեռք եմ սեղմում միայն բարեկամներին։ Իսկ քաղաքականության մեջ պետք է հաշվի նստել բոլորի հետ։ Էս է։ Առհասարակ ընդհանրապես այս երբ դիտարկում ենք հայ-ռուսական հարաբերությունները, տեսեք ու հետևում ենք նաև Փաշինյանի այցին, բավականին մեծ էր ոգևորությունը, նաև Ռուսաստանի լրատվամիջոցներով նույնիսկ նշում են այ հիմա էլ Մատվիենկոն է գալու ազգային ժողով Հայաստանի, որ մենք հետո Կոպերկինի հայտարարությունը մայիսին լսեցինք, որ այդ երկու երկրների հարաբերությունները բարեկամական են, ինչի հետ գործ ունենք։ Ինձ թվում է պատրաստվում են ընտրություններին, մեծացնում են ռուսական ազդեցությունը, քանի որ արդեն իրանք էլ տեսնում են, որ մենք Եվրոպայի հետ մտերմացել ենք եւ դա իրանց վտանգ են համարում, դե պետք է կբերեն այստեղ շատ գումարներ կծախսեն 26 թվականին։ Այո, արդեն սկսել են, դե 25-ին պիտի սկսեն, որ 26-ին ավարտեն։ Դա ամբողջը մեզանից է կախված, թե մենք ինչպես կընկալենք այդ ռուսական, այսինքն հիմա պետք է ճշմարտությունից խոսել։ Այդ լոզունգային քաղաքականությունը, վայ մենք բարեկամներ ենք բան, այդ դրանից պետք է հեռանալ եւ հանրությանը կոնկրետ բացահայտ պատմականորեն փաստացի բացատրեն, այսինքն ներկայացնեն ճշմարտությունը, թե ռուսը ինչ է արել մեզ, Սովետը ինչ արել մեզ, հեղափոխությունը, գիտեք ինչ, ամբողջը թաքնված է եղել, մինչև այսօր թաքնված է մեր պատմությունը։ Ու Ռուսաստանը ինչպես ուզեցել է, այնպես էլ թելադրել է հայ հասարակությանը իրողությունը։ Օրինակ, դաշնակների մասին էլ ես շատ բան չգիտեի։ Ամբողջը թաքցված էր, հիմա կամաց-կամաց բացվում է։ Ինձ թվում է ժամանակը եկել է, որ պատմական ճշմարտությունը հանվի այդ փոշիների տակից եւ մատուցվի եւ դասագրքերում եւ
նոր պատմություն է պետք գրել, այսինքն թե ինչ արհավիրքներ ենք մենք տարել Ռուսաստանի շնորհիվ, մինչ այսօր, հենց Ղարաբաղը օրինակ։ Պատմությունը ըստ էության իրական պետք է ներկայացվի եւ ոչ թե կեղծիքով։ Այո։ Պարոն Ավետիսլավ, ի վերջո Հայաստանը այս բարդ փուլում դուք էլ նշում եք 26 թվականին փաստորեն հսկայական գումարներ է Ռուսաստանը ներդնելու, ինչպես պիտի դիրքավորվի, Հայաստանի իշխանությունները ինչ պիտի անեն, ինչ են բաց թողել, որ պետք է անեն։ Հետեսեք մենք լսում ենք դատախազին այսօր խորհրդարանի ամբիոնից հայտարարում էր, թե ապօրինի գույքի գործով, օրինակ Ռոբերտ Քոչարյանը պահանջում են բռնագանձել հենց 22 անշարժ գույք, 2 գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլարի 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր ու հսկայական րոպեներ էին պահանջվում դատախազից ներկայացնելու այդ ամբողջ ցանկը։ Ձեր կարծիքով հարց չէ, թե ինչու մինչև հիմա դրանք չեն վերադարձվել։ Հենց հարցը դրա մեջ է, պետքա պարզել պատմականորեն, ոչ թե ես կարծում եմ, Վիգենը կարծում է, չէ։ Դա պետք է լինի պետության կողմնորոշում։ Կողմնորոշումը մեզ հերիք է, որ պատմական փաստերը ճշտությամբ մենք բացատրենք։ Օրինակ հոկտեմբերի 27-ը։ Այդ ոնց եղավ, որ Քոչարյանին եւ Գարեգին Բ-ին նույն օրը նշանակեցին, մենք տեսնում ենք ում է ծառայում այսօր Քոչարյանը, տեսնում ենք Գարեգին Բ-ն ում է ծառայում, այսինքն Գարեգին Բ-ն որոշում է, որ պետք է հեղաշրջում անի ի օգուտ ռուսների։ Քոչարյանը տեսնում ենք, որ նույնիսկ պատերազմական այդ արհավիրքը ուզում է բարթել Հայաստանի եւ իշխանության վրա, այսինքն պրո-ռուսական, պրո-ադրբեջանական են։ Հիմա արդեն գիտեք ինչ, եթե մի ժամանակ կարողանում էին թաքնվել, այսօր բացահայտ են, որ իրանք ռուսական քարոզար մեքենայի վարորդներն են։ Դրա համար պետք է ինչ անել, պետք չի որ շատ բան հնարել, պետք է պատմական ճշմարտությունը բացահայտել, հենց հոկտեմբերի 27-ը։ Եվ թող շատ լուրջ ներկայացնեն եւ եկեղեցու բռնազավթումը, որտեվ այդ օրը եւ եկեղեցին բռնազավթվեց ռուսական հոկտեմբերի 27-ով։ Այո, ռուսական KGB-ի կողմից եւ Հայաստանի ղեկավարությունը գնդակահարվեց եւ եղավ բան իշխանափոխություն արեց, Ռուսաստանը վերցրեց 100%-ով, որից հետո շարունակվեց, Ամերիկան չվերցրեց մեր տնտեսությունը, որից հետո Ռուսաստանը արշավը շարունակեց, ամբողջ էկոնոմիկան գրավեց, այսինքն այս փաստեր են, բայց sense գիտեք ինչ հեղեղող փաստեր են, մարդիկ կան ասում չեն հասկանում ինչ է կատարվել։ Հիմա հստակ դատարանի որոշմամբ, չգիտեմ, օգտագործելով բոլոր պետքա ճշմարտությունը ջրերես անել, այսքան բան։ Եվ մարդիկ կհասկանան, որ ինչ է կատարվել մեր պետության, մեր ժողովրդի հետ։ Պարոն Ավետիսլավ, ի վերջո վտանգ տեսնում եք 26-ին այդ նույն անունները, որոնց մասին խոսեցինք, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան նորից իշխանության գալու, որովհետև նրանք վերջերս անդադ խոսում են իշխանափոխության մասին եւ Քոչարյանն էլ ասում է ընդդիմադիրների համախմբման հնարավորություն եմ տեսնում։ Վտանգ տեսնում եմ։ Գիտեք ինչ, օրինակ բանում Գյումրիում տեսեք ով եկավ իշխանության։ Ինձ համար դա վտանգ է։ Երկու վտանգ կա այնտեղ։ Մեկը որ կոմունիստական կուսակցության տեխնացուն հաղթում է, այսինքն բարձրում է որ Հայաստանում կարող է կոմունիստական կուսակցության տեխնացուն հաղթի իշխող կուսակցությանը, սա փորձնական ինչ որ մի հատ բան էր, որը ոչ տեսա, այո, հնարավոր է փաստորեն։ Երբ որ կոալիցիա են կազմում այդ սև ուժերը, պրո-ռուսական ուժերը, այդ կոալիցիան փաստորեն աշխատեց։ Հետևաբար դա վտանգ է, այո, պետք է շատ ավելի զգոն լինել, շատ ավելի լուրջ աշխատել արտաքին կապերի հետ, Հայաստանը շատ լավ աշխատում, ներքին կյանքը դեռ հեղեղուկ է, հասկանում եք, այսօր մի կարգին չեներ կարողանում ասեմ, որ ասենք Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը կամ մնացած են նախարարները, որ միլիարդերներ են, չներ կարողանում ասել, որ սրանք հանցագործներ են։ Իսկ հանցագործ պետք է ինքը ֆիզիկապես բանտարկվի։ Եթե ես ասենք ինչ ասեմ, մի փոքր խաղալիք կողանամ
խանութից ինձ կբանտարկեն, չէ՞։ Իսկ իրենք գոհացել են ամբողջ մի երկիր եւ իր տնտեսությունը։ Եվ հասարակությունն էլ արդարացի պահանջում է հենց այդ արդարադատությունը, որը 18-ից խոստացել էին մեզ ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստալու պետությունից գողացվածը վերադարձվելու է պետությանը։ Բայց գիտեք, երկու ձևի հասարակություն կա, մեկ ենթարկող հասարակություն, որոնք որ սիրում են այսենց Վարդան Ղուկասյանների եւ մյուսների, որոնք որ շատ հարուստ են եւ իրանց փողերով այս բավարարվում է այս հասարակության այս մասը։ Եվ կա մյուսը, որը որ ինտելեկտուալ մասն է, ասենք մայրաքաղաքային մասն է, որոնք որ շատ ավելի տեղեկացված են եւ չեն վախենում Վարդան Ղուկասյաններից եւ Քոչարյաններից, հասկանում եք։ Հիմա պետքա վերջ դրվի այս ամեն ինչից, որ վախի միջավայրից հայերը դուրս գան, այդ Գյումրիում իր տարածքում այնքան մարդիկ կան, որ սրա մոտ են աշխատում, ոնց կլինի, հետո փող են վերցնում։ Վախի գործոնը դեռ խաղաց նաև Գյումրիում։ Վախի գործոնը դեռ աշխատում է, այո, հեղինակությունների։ Վարդանիկը ով էր, հանցագործ, բայց ինչի ես չեմ հասկանում Հայաստանը ինչի օրենք չի ընդունում, օրինակ Իտալիայում կա, որ մարդուն արգելում են քաղաքականությամբ զբաղվել։ Որտեվ ինչի համար, որովհետև ինքը հանցագործ է։ Բայց մենք տեսնում ենք նաև այլ եվրոպական երկրների, օրինակ Մարի Լպենին, օրինակ Ֆրանսիայի դատարանը արգելեց առաջիկա տարիներին մասնակցություն ունենալ, այսինքն մարդիկ կամ ուժերը, որոնք հենց ժողովրդավարության դեմ են, պետք է պայքարել նրանց դեմ։ Այո։ Այդ մարդկանց պետքա թույլ չտրվի քաղաքականությամբ զբաղվել։ Ամբողջ կյանքում իրանց արգելվում է։ Սենց բաներ կան, օրենքներ կան, որ Հայաստանը պետքա օգտագործի եւ զրկի մասնակցությունից, ընտրությունների մասնակցությունից։ Այսօր Վարդանիկը մասնակցում է քաղաքապետ, դա դառնում արդեն, դա վտանգ է։ Օրինակ Իտալիայում եթե կարաբիները, այդ իրանց ոստիկանը, իր պապը հանցագործ լինի, ինքը չի կարող դառնալ ոստիկան, ոստիկանության աշխատող։ Պապը, ոչ թե հայրը։ Մի խոսքով, սենց խիստ պայմաններ պետք է դրվեն, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը 30 տարի հանցագործներով է ղեկավարվել։ Ինչքան հանցագործ կար, ինչքան անգրագետ կար։ Եվ ով է պատասխանատվության ենթարկվել առ այսօր։ Եվ հիմնականում, հա, ես չեմ ուզում, որ նրա գումարները մենակ վերցնեն, ես ուզում եմ տեսնեմ, որ ինքը պատասխան է տալիս իր հանցագործությունների մասին։ Հա, ինքը եթե վերցրել է $10 միլիոն եւ որից 5-ը վերադարձրել է, դա ինձ բավական չի։ Ինքը նախ են 5-ի համար է պիտի պատասխան տա, հետո այդ 10 միլիոն նշանակում է մեր պետությունը պարտության գնաց Ղարաբաղում հենց այդ 10 միլիոն գողացողի պատճառով։ Որովհետև ինչքան արժեք պիտի ստեղծեր այդ գումարը, այո։ Բարոյական պատասխանը ով է տալու բա, դա ասենք ֆինանսականն է, բայց այդքան այդ ժողովրդին, որ այդքան թալանեցիք, խեղճացրեցիք, հարստահարեցիք, հոգեպես կոտրեցիք, մարդիկ արտագաղթեցին, գնացին Ռուսաստանում աշխատեցին, ինչի համար։ Այդ որտեղ պետությունը թալանվեց այդ թալանչիների կողմից եւ բարոյական պատասխանը, այո, ժողովուրդը պահանջում է եւ իշխանությունը պարտավոր է կատարել այդ գործառույթը։ Մինչև 26 թվական հատկապես, որովհետեւ նաեւ հասարակությանը պիտի հաշվետվություն տան։ Այո։ Մինչև ընտրությունները պետքա ընտրողը չվախենա ընտրությունից։ Այսօր դեռ վախենում են գնալ ընտրության մարդիկ, որովհետև այնտեղ հեղինակություններ կան, էլի, որոնք որ կարող է։ Բայց գոնե ձայնը չի կորում, այսինքն հիմա կա թափանցիկություն ընտրությունների հետ կապված։ Շատ լավ է, որ կա թափանցիկություն, բայց հոգեբանորեն մարդիկ ճնշված են, խեղճացած են, ստրկացած են, աղքատացած են, որի պատճառն են հենց այդ մաֆիոզները։ Ախր մարդիկ չեն հասկանում, որ մաֆիոզները հարստահարում են։ Հա, 2 կոպեկ քեզ են տալիս, բայց քո կյանքից, քո երեխեքի ապագայից իրանք գողանում են։ Հիմա ով պետք է պատասխան տա, որ 30 տարի մեր երեխաները մեծացան այս իրավիճակում, հոգեբանորեն, բարոյական եւ բարոյազրկված։ Ես հիշում եմ ինչ լեզվով էին խոսում այդ падգամավորները, իրանց այդ, այսինքն իրանց օրինակը երիտասարդներին, ահա որ ժառանգություն են թողել մեր երիտասարդներին։ Բայց մեր այսօրվա խորհրդարանը նույնպես շատ չի տարբերվում նախորդ խորհրդարաններից, այնպես չէ։ Խորհրդարանը ես օրինակ տեսնում եմ ԿՊ-ի խոսույթները շատ ավելի քաղաքակիրթ են, քան ՀՀԿ-ի խոսույթներն էին ժամանակին։ Այդ դե ընդհանրապես շատ զգույշ է պետք լինել, քաղաքական գործիչները պետք է
իրավունք չունեն սխալ բառ ասելու, որովհետև այդ սխալ բառը կարող է ճակատագրական լինի շատ-շատերի համար։ Եվ իրանք պետք է հասկանան, որ օրինակ են բանում պետության մեջ հարաբերությունների, մարդիկ իրանցից են սովորում, հասկանում եք, ամեն վատ բառ, ամեն սխալ բառ, այդ ագրեսիան, ես չեմ ուզում, որ իմ ժողովուրդը, մեր ժողովուրդը ազգային ժողովի ագրեսիան տեղափոխվի ժողովրդի մեջ, իսկ իրանք տեղափոխում են։ Այդ ինչ իրավունքով, էլի բարոյական նորմեր կան, որ իրանք էլ չպետք է խանդեն, կամ մի նկարեք ձեր այլանդակ տեսարանները, մի նկարեք եւ մի սփռեք Հայաստանը մեկ, թող չտեսնեն։ Եվ օրինակ 26 թվականին դուք եք ասում վտանգներ կան նրանց վերադարձի, հա? Դա լրջագույն վտանգներով հղիչի, ինչ առումով, երբ նրանցից մեկը համամիութենական պետության կողմնակից է, նույն նրանց տեխնացուն, որ Գյումրիում է, հայտարարում է համամիութենական պետություն դառնալու անհրաժեշտության մասին Բելարուսի օրինակով։ Այստեղ ինչն է ամենավտանգավորը պետություն ունենալ չունենալու խնդիր։ Այո, միութենական պետություն ասվածը, դա սովետական միություն վերակազմավորվելն է, եւ մենք պետք է լինենք, եւ բոլոր պետությունները առաջվա սովետական միության, բացի երևի պրիբալտյան պետությունները, որ վերադառնան ստրուկներ, եւ Հայաստանը պետք է ղեկավարվի Մոսկվայի կողմից։ Հենց սրանց են վախում, որ Հայաստանը կարող է ինքնակազմավորվել եւ ղեկավարվել տեղում։ Միշտ այս 30 տարիներ են, ձեզ թող չթվա, որ մենք Մոսկվայից չենք ղեկավարվել։ Մինչ օրս, մինչ 18 թվականը եւ 18 թվականից հետո էլի մի քանի տարիներ, այսօր էլ տեսեք ինչքան գործակալներ ունի Ռուսաստանը այդտեղ։ Մեր գեներալները այսօր Ռուսաստանում են փախած։ Այդ ինչի՞ չեն հետ տալիս մեր գեներալները, որ մենք դատ ենք իրանց, այն դավաճան գեներալները, որ փախել են։ Այսինքն բոլորը նրանք, ովքեր որ Ռուսաստան փախան, իրանք ընդամենը գործակալներ էին, իրանք գեներալներ չէին պարզվում։ Իրանք խամաճիկներ էին Պուտինի ձեռքին, հասկանում եք։ Հիմա Պուտինը որևէ կերպ, Ռուսաստանը որևէ կերպ չի ուզում բաց թողնել Հայաստանը։ Այո։ Այո, Դրա համար օրինակ Կիրիենկոին է նշանակում Հայաստանի հարցերով։ Շատ լուրջ ներդրում են արդեն սկսել անել Հայաստանը վերագրավելու համար, սենց ասեմ։ Հա, նորից վերագրավելու, որովհետև ասում եմ ձեզ, մենք եղել ենք նրանց սեփականությունը արտաքին քաղաքականությունում, ներքին քաղաքականությունում, փողը ուղարկում ենք, զենքը չեն ուղարկում, բաները, իրանց խաղաղապահները օգնում են ադրբեջանցիներին, որ հայաթափվի Արցախը, մի խոսքով, դա իրանց վերաբերմունքը մեզ հետ եղել է ոնց որ բան, սենց մանկական մոտեցում, հասկանում եք։ Հիմա տեսան, որ մենք լուրջ քայլերի ենք գնում, սկսեցին վախենալ եւ ավելի լուրջ են պայքարելու մեր դեմ։ Ավելի լուրջ ներդրումներ, գործիքներ, գումար։ Մինչև հիմա մենք ունենք նույն Գյումրիում 102-րդ ռազմաբազ, սա վտանգ չէ։ Դե այդ մեծ խնդիր է եւ մեծ կոնֆլիկտի աղբյուր կլինի, երբ որ մենք հանենք, ուշ թե շուտ պիտի գնանք այդ կոնֆլիկտին, այո։ Բայց այս պահին, որ Ադրբեջանը ատամները սրած սպասում է հարձակման, ամեն օր ինքը կարող է հարձակվի մեր վրա։ Բայց վարչապետը ասում է պատերազմ չի լինելու։ Պատերազմ չի լինելու, դա իր ասածն է, իր ուզածն է, դա ասում է նաև արտաքին բաների համար, բայց մենք հո գիտենք, որ Ադրբեջանը չի ասում տենց բան, օրինակ Ալիևը չի ասել պատերազմ չի լինելու։ Այ որ Ալիևը ասի, որ պատերազմ չի լինելու, այդ ժամանակ նախապայմաններ է թելադրում, սահմանադրություն փոխեք, Մինսկի խումբը լուծարեք։ Այո, նախապայմաններ է թելադրում, այդ էլ նախապայմանները միայն դրա համար է, որպեսզի խաղաղությունը չստորագրվի։ Նրա միակ ցանկությունը դա Զանգեզուրը վերցնելն է։ Մենք պետք է կարողանանք Զանգեզուրը պահենք, այո։ Որովհետև ես ասեմ, Զանգեզուրը վաղուց վանից
Ռուսաստանը խոստացել է Ադրբեջանին, 18 թվականից։ Այդ միակ նժդեղն էր, որ կարողացավ ռուս-թուրքական համաձայնությունը չեղյալ հայտարարել, մի մարդը փրկեց ամբողջ Զանգեզուրը։ Հիմա երկրորդ պատերազմն է գնում, Նիկոլա Փաշինյան պետք է փրկի Զանգեզուրը, նենց ոնց որ փրկեց նժդեհը, այո։ Այսօր նույն վիճակն է, Ադրբեջանը ասում է դե խոստացել ես դուր, նա էլ ասում է դե գնա վերցրու, այս է իր վիճակը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը պետք է կարողանա կանգնացնի այդ պայմանավորվածությունը։ Իսկ երբ որ դառնանք մենք միութենական պետություն, ոնց որ ուզում է Քոչարյանը կամ մնացած օլիգարխները, այդ ժամանակ Ռուսաստանը առանց շատ հեշտությամբ հետ կվերցնի եւ կտա Ադրբեջանին։ Հիմա բոլորը դրան են սպասում։ Միգուցե պատերազմն է դրա համար չի սկսում, որովհետեւ Ռուսաստանը մտածում է, այսա Քոչարյանը կգա ու Մոսկվան հանգիստ որոշում կկայացնի այդ Զանգեզուրի հանձնման։ Միգուցե դրա համար չի։ Ասում է, ինչի Երևի մտածում եմ ինչի բան անեմ, զորքիս վնասեմ, հենա քաղաքական ձևով, ոնց որ Ստալինը տվեց, չէ, Նախիջևանն ու բանը, այսինքն ես մի հարց էլ կա ինձ մոտ։ Մենք ինչի չենք հարց բարձրացնում Պուտինի մոտ, որ Արցախը վերադարձրու Հայաստանին, որովհետև Արցախը Ադրբեջանը կռիվ չի արել, որ Արցախը վերցնի այն ժամանակ։ Մի ստորագրությամբ Ստալինը հանձնել է այդ մեր հողերը հանձնելա Ադրբեջանին, չէ՞։ Այսօր ումից պիտի պահանջենք այդ հողերը։ Ով որ ստորագրել տվել է։ Դե եկեք Պուտինից պահանջենք եւ ստիպենք Պուտինին, որ միացնի մեզ այդ հողերը։ Իսկ հիմա ինքը հակառակն անում, որտեղ մենք Իրանից չենք պահանջում, մենք ինչ որ Ադրբեջանից էինք պահանջում, չէ՞։ Ում հետ կռիվ արեցինք, ռուսների չէ, արեցինք ադրբեջանցիների հետ, չէ՞։ Փոխանակ ռուսների հետ կռիվ անեինք, ասենք տվել ես դե հետ դուր։ Մենք գնացինք ադրբեջանցիների հետ կռվեցինք, հասկանում եք, այդտեղ է սխալը։ Այնպես որ 26-ին ընդառաջ բարդ ժամանակներ են սպասում, եթե ամփոփենք պարոն Ավետիս։ Ոայ շատ ծանր շրջան է սպասվում եւ կառավարությունը պետքա չհապաղի։ Պետքա պատմությունը, իրականությունը ջրի երես անի, ասի, այ սենց ա եղել, սենց ա եղել, սենց ա եղել։ Ոչ մի թաքուն բան էլ պետքա չմնա։ Սկսած ցեղասպանության ժամանակներից, թե ինչ արհավիրքներ են ստեղծել, ինչ արհավիրքների մեջ գցեցին մեզ ռուսները, ցարական Ռուսաստանը, ինչ արեցին դաշնակները, քանի հոգի սպանեցին բանտերում, ռուսները, բոլշևիկները, ինչ ձևով սպանեցին, այդ բոլոր բացահայտումները պետքա օֆիցիալ հրապարակվեն։ Այդ ժամանակ մարդը կհասկանա, թե ում կողմից է։ Այսինքն, ինչ կկորցնի, եթե գնա միութենական պետություն դառնա։ Հստակ կիմանա։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիս։ Առաջինի տաղավարում զրուցում էի քանդակագործ Վիգեն Ավետիսի հետ։ Կհանդիպենք։